Արգելի գործընկերներ, սա մեր վերջին հերթագրված պատգամավորի հայտարարությունները, ըստ այդմ հայտարարությունների ժամը կամ ավելի ճշգրիտ իրավական լեզվով վերջին հիմնական նիստը ավարտվեց եւ ինչպես պայմանավորվել ենք, ինչպես ազգային ժողովը որոշ ժամանակ առաջ որոշում կայացրեց, այժմ սկսվում է մեր լրացուցիչ նիստը։ Հիշեցնեմ, մենք քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Կոլյայի Ծառուկյանին ազատությունից զրկելուն համաձայնություն տալու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդագիրը։ Նաև հիշեցնեմ, գլխավոր դատախազը արդեն հանդես եկավ միջնորդությամբ, այսպես ասած հիմնական զեկույցով, տեղի ունեցավ հերթագրում հարցերի համար, որևէ պատգամավոր չհերթագրվեց։ Եվ այժմ ձայնի իրավունք ունի ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանը, հարգելի խորհրդարան, տեղեկացնեմ եւ ձեզ եւ հանրությանը, որ այս ընթացքում ես կապ եմ հաստատել ազգային հավատամության ծառայության ղեկավարության հետ։ Գիտեք, պարոն Ծառուկյանը ցանկություն է հայտնել ինքը գնալ այնտեղ, եւ պարոն Ծառուկյանին առաջարկվել է, տեղեկացվել է այս ելույթի հնարավորության մասին, և առաջարկվել է նրան ուղեկցել խորհրդարան, որպեսզի պարոն Ծառուկյանը կարողանա հանդես գալ ելույթով։ Ինձ փոխանցած տեղեկությունների համաձայն պարոն Ծառուկյանը հրաժարվել է այս իրավունքի իրացումից, եւ այսինքն հրաժարվել է ելույթից։ Ըստ այդմ